դրվարի 8-ին ժամը 12:07 րոպեի սահմաններում Շիրակի մարզային փրկարարական վարչությունն ահազանգ է ստացել այն մասին, որ հրդեհ է բռնկվել Աղյուսի փողոցի տներից մեկում։ Դեպքի վայրեն մեկնել 2 մարտական հաշվարկ և մարզային փրկարարական վարչության օպերատիվ խումբը։ Պարզվել է, որ այդվում է Աղյուսի փողոցի 97 տունը։ Հրդեհը մեկու ստացվել է ժամը 12:47-ին, մարվել 13:26-ին։ Հրշեջ փրկարարները տան բազմոցին հայտնաբերել են 1963 թվականին ծնված Սեթրակ Ստյոպայ Խաչատրյանի դին։ Դեպքի վայրում աշխատանքներն իրականացրել ոստիկանության քրեակետներն ու քնչական կոմիտեի Շիրակի մարզային բաժանմունքի քննիչները։ Հրդեհի առաջացման պատճառները ճշտվում են, նշենք, որ մահացած Սեթրակ Խաչատրյանը նշված հասցեում միայնակ է ապրել։ Հրդեհի ծուխն առաջինը նկատել է հարևանությամբ ապրող բարեկամը, զանգահարել փրկարարներին, այնուհետ փորձել սեփական ուժերով մեկուսացնել կրակը։